Հարցես ծերե դա հաշոպ տվին, իմ անունն արծում, ստացել եմ եվս մեկ ծանրոց, էլի Չինաստանից, բայց այս անգամ ոչ թե AliExpress-ից, այլ eBay-ից։ Ուրեմն ասեմ, որ սա իմ պատվերը չէ, խնդրել են, որ ես պատվիրեմ, այս պատվերն է նույնպես ինձ շատ շուտ հասավ, 15 օրվա ընթացքում։ Մանրամասները հիմա ձեզ կներկայացնեմ։ Ուրեմն, սա ժամացույց է, 2 հատ։ Գինը իր արժեքը $5, միանգամից 2 հատ եմ պատվիրել, ունի այսպիսի տեսք, ինչպես հասկացեք ես արդեն բացել եմ, որոշեցի մի հատ նկարել ձեզ ցույց տալ, կարող է դուք էլ ուզենաք, դուք էլ պատվիրեք։ Դե ինչ, ուրեմն սա կաշվի փոխարինող է, այս մասը ոնց որ ժամշ լինի իր մատերիալը, ուրեմն այստեղ այսպես է ինձ հասել, այստեղ պլաստմասի փոքր կտոր կա, որպեսզի չվնասվի, հանենք, միացնենք ժամացույցը, իհարկե, մոտիկից կարող եք տեսնել, որ սլակները կրում են վարկյանը, չապը, մյուսն էլ ձևի, ոչ մի ձևով չի տարբերվում, նույն ժամացույցն է լիովին, սա հանենք, սա է կնաց, թե ինչ, ուրեմն նկարագրության պայժում կտեսնեք ամբողջ ինֆորմացիան այս ժամացույցների հետ կաված, սա ինֆորմացիան կլինի տեսանյութի տակ, այնտեղ կգտնեք, ինչպես նաև մեր կոնտակտային տվյալները նույնպես կլինեն տեսանյութի տակ, թե ինչ, ինչ ասեմ, դիզայնը ինձ դուր եկավ, ճաշակի որակը համապատասխանում է լրիվ իր գնին, թե $5 արժե ընդամենը, իմ կարծիքով շատ շատ հարմար կին այսպիսի ժամացույցի համար, որակները իրոքից ինձ դուր եկավ, թե ինչ, իմ կարծիքով երկար պարակ ներկայացնելու կարիք չկա, հետևեք մեր սոցցանցերում, գրանցվեք մեր YouTube-յան ալիքին, սեղմեք լայք այս տեսանյութին, շնորհակալություն ուշադրության համար, ցեզ է դեր հաշոպ տվին, իմ անունն է Արտյոմ։